Ուրեմն մենք պետք է անցնենք օրակարգի հաստատմանը, բայց Սողոմոնյանը ուներ որոշակի առաջարկ։ Երևի առաջարկը լսենք, հետո կհաստատենք։ Քանի որ առաջարկը պետք է հնչի, պետք է լինի հիմնավորված, օրակարգի մեջ կատարել փոփոխություն, ընդգրկել հարց, ապա ես խնդրում եմ ձեր համբերությունը մոտ 3 րոպե լսելու առաջարկի հիմնավորում։ Ընդհանուր գաղափարն ասեմ առաջարկի, ես առաջարկում եմ, որ հոգաբարձուների սույն խորհրդի 2 անդամի լիազորությունների դադարեցման հարց ընդգրկվի օրակարգում, որովհետև ըստ իմ կողմից բերվող հիմնավորման կան այդ անդամների նշանակման և նրանց գործունեության հետ կապված խնդիրներ, իրավական բնույթի խնդիրներ, և ըստ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի դրույթների, եթե խորհրդի որևէ անդամի, անգամ 1 անդամի նշանակման հետ կապված իրավական հիմքի պրոբլեմ կա, խախտում կա, ապա ամբողջ խորհրդի գործունեությունը, խորհրդի կայացրած որոշումները առ ոչինչ է համարվում։ Այսպես խորհրդի որոշ անդամների նշանակման ու գործունեության հետ կապված առկա են ԵՊՀ կանոնադրության, հոգաբարձուների խորհրդի աշխատակարգի դրույթների խախտումներ, ըստ իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի, քաղաքացիական օրենսգրքի դրույթների, նույնիսկ 1 անդամի նշանակման իրավական հիմքի խախտումը առ ոչինչ է դարձնում խորհրդի ցանկացած որոշում։ Պարոն Վահան Պապիկյանը հոգաբարձուների խորհրդի անդամ է նշանակվել հիմնադրի կողմից, որպես պետական պաշտոնյա, զբաղեցնելով կառավարության գործերի կառավարչի պաշտոնը։ Համաձայն հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասի պետական պաշտոնները դասակարգվում են տեսակների՝ քաղաքական, վարչական, ինքնավար և հայեցողական։ Օրենքի հաջորդ հոդվածները ըստ այդմ մանրամասն ընդվարկում են, թե որ պաշտոններն են համապատասխանաբար քաղաքական, վարչական, ինքնավար և հայեցողական։ Այդ պաշտոններից ոչ մեկի մեջ չի ընդգրկվում վարչապետի աշխատակազմի գործերի կառավարչի պաշտոնը։ Այն կարող է համարվել պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձ, որովհետև պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքը հստակ տարբերակում է այդ 2 խումբ պաշտոնները։ Սա կարելի է դիտարկել նաև այն տեսանկյունից, որ նախկինում հանրային ծառայության մասին օրենքը օգտագործում էր բարձրաստիճան պաշտոնատար անձ հասկացողությունը, որը ներկայումս փաստորեն փոխարինվել է պետական պաշտոնատար անձ հասկացողությամբ, բայց քանի որ բարձրաստիճան պաշտոնատար անձին գործող օրենսդրությամբ ամբողջությամբ համարվել են հանրային ծառայողներ, ուստի գործող օրենսդրությունը տարբերակում է դրել պետական պաշտոն ունեցող հանրային ծառայողների մի կողմից և պետական ծառայության պաշտոն զբաղեցնող հանրային ծառայողի միջև մյուս կողմից, քանի որ ըստ պաշտոնի հանրային ծառայության բարձր պաշտոն զբաղեցնողների համար առկա են ավելի խիստ սահմանափակումներ և այլ կարգավորումներ։ Ուստի այս համատեքստում ԵՊՀ կանոնադրության մեջ օգտագործված պետական պաշտոն հասկացությունը պետք է կիրառվեր գործող օրենսդրության նորմերի հիման վրա, այլ ոչ թե կամայականորեն։ Երկրորդ, Գևորգ Մուրադյանը։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս խորհրդում անդամ է նշանակվել Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարի կողմից, որպես տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ կամ համալսարանի հետ համագործակցող գործատու։ Ընդ որում Գևորգ Մուրադյանը այդ կարգավիճակում առաջադրվել է, լինելով մեր հասարակության շրջանում բոլորովին անհայտ Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր։ Հարգելի գործընկերներ, փորձենք հասկանալ Մետրիկա ՍՊ-ի ճանաչվածությունը և Գևորգ Մուրադյանի բիզնեսի ոլորտում կայացվածության աստիճանը։ Մարդու գործունեությունը որոշվում է իր նախապատվություններով։ Նախ Գևորգ Մուրադյանը մինչև 2018 թվականի գարունը չի զբաղվել տնտեսական գործունեությամբ, զբաղեցրել է պետական պաշտոն։ 2017 թվի խորհրդարանական ընտրություններում ընդգրկված է եղել ՀՀԿ համամասնական ցուցակում փաստորեն ակտիվ քաղաքականության հայտ ներկայացնելով, և այդպիսով նա գործունեությամբ տնտեսական չի զբաղվել և չէր կարող զբաղվել, որովհետև ձեռնարկատիրական գործունեությունը անհամատեղելի է պետական պաշտոնի հետ։
Եվ երկրորդ, չնայած իմ համար ջանքերին, եւ ես համոզված եմ, որ խորհրդի մյուս անդամներից եւս մարդիկ կլինեն, որ այդպիսի ջանքեր գործադրած կլինեն, Մետրիկա ՍՊ-ի մեր երկրի տնտեսության մեջ ունեցած դերի, նրա տված տնտեսական արդյունքի վերաբերյալ ոչինչ չեմ գտել. Այդ ՍՊ-ն իր գործունեության ծավալներով ու գրանցված արդյունքներով չի կարող համարվել ոչ ԵՊՀ գործատու, ոչ տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ. Եթե փորձենք ինտերնետում փնտրել այդ ՍՊ-ն, ապա դրա գործունեության մասին չկա տեղեկատվություն. Ավելի շատ նյութեր կհայտնվեն Մետրիկա ՍՊ-ն հիշատակելով հենց նրա հիմնադրի, հոգաբարձուների խորհրդի նախագահ կամ անդամ դառնալու կապակցությամբ։ Այսինքն ոչ թե Մետրիկա ՍՊ-ն է հայտնի դարձրել Գևորգ Մուրադյանին, ինչի շնորհիվ նա հայտնվել է այս խորհրդում, այլ Գևորգ Մուրադյանի ԵԿՊՀ հոգաբարձուների խորհրդում հայտնվելն է հայտնի դարձրել Մետրիկա ՍՊ-ին։ Ուստի սրանով բացահայտ կերպով խախտում է ԵՊՀ կանոնադրության 31-րդ կետը։ Գևորգ Մուրադյանը, անդամակցելով ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նախորդ նիստին եւ նիլերով նրա նախագահը, չի պահպանել, ոչ միայն չի պահպանել ֆիդուցիար պատասխանատվությանի շրջանակը, այլև ակնհայտ կերպով գործել է համասահմանի շահերի դեմ, ֆիդուցիար պատասխանատվությունը իրավաբանության մեջ գոյություն ունեցող սկզբունք է, որը սահմանում է, որ հաստատության իրավաբանական անձի խնամակալությանը հանձնված պաշտոնյան պետք է իր գործունեության մեջ բացառապես այդ հաստատության շահերով առաջնորդվի։ Մուրադյանը, ով 2018-ի դեկտեմբերից մինչև 20 թվականի մարտը 1.5 տարի եղել է հոգաբարձուների խորհրդի նախագահը, հակառակ իր կողմից տրված խոստման մեզ նպաստ բերել համալսարանին բարեփոխումների ճանապարհով տանելու համար, ավելի ինտենսիվ անցկացնել հոգաբարձուների խորհրդի նիստերը, պարբերաբար հանդիպումներ ունենալ դասախոսների ուսանողների հետ, ոչ միայն չի կատարել համալսարանի զարգացման ուղված որևէ նշանակալի կամ ոչ նշանակալի քայլ, ոչ միայն բավարարվել է համալսարանում բարձրաստիճան պաշտոնների իր մտերիմներին նշանակել տալով, այլև ակնհայտ կերպով գործել է համալսարանի շահերի դեմ, մասնավորապես առանց հիմնավորելու, խախտելով ֆիդուցիար պատասխանատվության սահմանները, առանց համապատասխան հետազոտական հիմքերի, առաջնորդվելով բացառապես հրահանգով ու կատարելով քաղաքական պատվեր, որոշում է անցկացնել տվել փակելու ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը, սրանով հակադրվելով նաև համալսարանի գիտական խորհրդի որոշման տրամաբանությանը։ Հոգաբարձուների խորհուրդը համաձայն համալսարանի կանոնադրության և իր աշխատակարգի իրավասու է դադարեցնելու իր անդամի կամ անդամների լիազորությունները։ Այս դեպքում ֆիդուցիար պատասխանատվության շրջանակի խախտումը և նշանակման հետ կապված դրույթի խախտումը լուրջ հիմք է մի մասով Վահան Պապիկյանի և երկու մասով Գևորգ Մուրադյանի լիազորությունները դադարեցնելու համար։ Ուստի ելնելով վերը նշված փաստարկներից առաջարկում եմ Տիկին Չուբարյան օրակարգում մինչև նախագահի ընտրության հարցը ընդգրկել Վահան Պապիկյանի և Գևորգ Մուրադյանի լիազորությունների դադարեցման հարցը։ Շնորհակալություն։ Եվ լսեցի, մեկը ես ճիշտ ասած առաջինը հասկացա, երկրորդ այնքան էլ չհասկացա, առաջինի հիմնավորումը կարծես օրենքներն էին, իսկ պարոն Մուրադյանի դա ոնց որ օրենքները չէին, այլ ինչ-որ այլ դիտողություններ էր։ Այդպիսի առաջ… Ինչպես… Գիտեք, ես որպես մաթեմատիկոս սովորել եմ ճշգրիտ, ես չուտեմ, ուղղակի ես իմ կարծիքը հայտնեցի, եթե առաջինը ես ճշգրտորեն հասկացա խախտումը ինչումն է, երկրորդը չհասկացա։ Եթե թույլ կտաք, ես պարոն Սողոմոնյանի կարծիքին, քանի որ նաև իմ մասով հնչեց երկու մեկնաբանություն տամ, հետո արդեն օրակարգում խնդրեմ, եթե պարոն Պապիկյանը ինչ-որ նկատառումներ չունի, դնել օրակարգում հարցը, ընդգրկել չընդգրկելու խնդիրը։ Նախ պարոն Մենուա Սողոմոնյանը բոլոր հարցերը, որոնք որ բարձրացրեց, դա իր կարծիքն է, միգուցե նաև այլ մարդկանց կարծիքի մասին է խոսքը։ Ինչ վերաբերվում է Մետրիկա ՍՊ կամ ոչ Մետրիկա ՍՊ-ին, հա, եթե ես չեմ սխալվում, գործունեության մասին են ինչ-որ խոսումը կրթական և տնտեսական գործունեության մասին։ Ես ուղղակի ներկայացնեմ այդ ժամանակ պարոն Մենուա Սողոմոնյանը միգուցե մինչև 16 թվականն է ուզացել իմ կենսագրությունը նայի, դրանից առաջ իրան չի հետաքրքրել, թե ես ինչով եմ զբաղվել կամ չի հիշում։ Ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը կարմիր դիպլոմով, դրանից հետո ասպիրանտուրան, իմ ամբողջ կյանքի գործնեության ընթացքում մինչև 16 թվականը զբաղվել եմ քվանտային տեխնոլոգիաներով, աշխատելով նաև Երևանի պետական համալսարանում, ասպիրանտուրայից հետո իմ գիտական գործունեությունը, որը զբաղվում տարվում էր քվանտային տեխնոլոգիաների տիրույթում, կատարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում,
Germanien, Italien, Jewellen. Gitakan Hamber, Jewen Aschatankner, Warum Gurdies, Jewim Initiative, Schadjamanak Tarvelen, Esor, Arvumen Konkret, Tantesutsunum, Sabakwoch, Hastani Hana Petuzan, Worte of Hastani Hana Petuzan, Tantesakan Zargas von Makardak in der Revest Chihassel. Բայց թե հանքարդյունաբերության մեջ այսպես կոչված ատոմական ինտերֆերոմետրի տեսակետից, թե լիտոգրաֆանտային լիտոգրաֆիայի մասով սարքեր, որոնք աշխատում են մեր սարքած սկզբունքների վրա, այսօր կան 2016 թվականից մինչև 18 թվականը ես եղել եմ Երևան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանի խորհրդականը և համակարգել եմ մասնավորապես կրթության և գիտության հարցերը։ Եվ այն բոլոր ռեֆորմները, որպես այդպիսին, որոնք սկսվել են այն ժամանակ, մի մասը սկսվել է, մի մասը չի ավարտվել, դեռևս եւ շարունակվում է, այլի համակարգել եմ ես։ 18 թվականից հետո, հրաժարականից հետո մենք եկել ենք Երևանի պետական համալսարանում, նաեւ շարունակել եմ իմ գործունեությունը որպես Երևանի պետական համալսարանի հոգաբարձրների խորհրդի նախագահ։ Մնացած մենակ բոլոր մասերով ճիշտն ասած ցավում եմ նման տեսակետի համար, որովհետև բոլոր հիմնավորումները, որոնք հնչեցին որպես պարոն Սողոմոնյանի համալսարանի շահից ելնող կամ չելնող, դրանք սուբյեկտիվ են։ Իմ անձնական կարծիքով պարոն Մենա Սողոմոնյանը 16 թվականից հետո 18 թվականից հետո իր գործունեությանը նույնպես չի նպաստել Երևանի պետական համալսարանի շահին ընդհանրապես, նաև մյուս խոչընդոտել է դրան։ Բայց դա ընդհանրապես սուբյեկտիվ կարծիք է, որ ես ուզում չեմ ուզում հնչեցնել առանձին անդամների մասով։ Ես ուղղակի որպես մեկնաբանություն շնորհակալություն պարոն Սողոմոնյան ձեր կարծիքը հնչեցնելու համար։ Ես պարզապես նշեցի, պարոն Մուրադյան, որ դուք ներգրավել եք այս խորհրդում ոչ թե հիմք ունենալով ձեր նախորդ գործունեությունը կրթական հարցերի համակարգողի կամ գիտական գործունեությունը, դուք ներգրավել եք որպես Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր, որպես տնտեսական ոլորտի ճանաչված դուք չեք ներգրավել որպես համալսարանի համապատասխան ստորաբաժանման ներկայացուցիչ, դուք ներգրավել եք որպես տնտեսության ոլորտի ներկայացուցիչ և համալսարանի գործատու։ Այդ մասով եմ ես վիճարկել։ Դուք նույնպես հարց ունեիք, խնդրեմ։ Նախ ես ուզում եմ նշեմ, սկզբնական ձեր խոսքում նշեցի կառավարության աշխատակազմ, նախ կառավարության աշխատակազմ չկա, վարչապետի աշխատակազմը, և ես վարչապետի աշխատակազմի գործերի կառավարիչն եմ, և ես միևնույն ժամանակ համատեղության կարգով նաև նշեմ, որ աշխատում եմ շուրջ 7 տարի պետական կառավարման ակադեմիայի կառավարման ամբիոնում դոցենտ, դա զուտ ուղղակի ուզեցա նշեմ, հա, և հարցս հետևյալն է, երբ որ դրված է իմ թեկնածու իմ մոտ հարց առաջանում ձեր կողմից նշված համապատասխան մեջբերված օրենքները, երբ որ համապատասխան իրավակարգավորումով ես ինքս կհամոզվեմ, որ խախտում կա այդ օրենքներում, այսինքն օրենքին համահունչ չի եղել իմ նշանակումը, երբ որ դա ստեղ կապացուցվի, ես նոր համաձայն կլինեմ այդ որոշման հետ, բայց ձեր կողմից հնչեցվածը, հաշվի առնելով, որ ես ինքս իրավաբան չեմ ու ես պայի դրությամբ ես չեմ կարող այդ ձեր կողմից մեջբերված մի քանի օրենքների մեջբերում ես պային նայել և դրան կարծիք տալ, հետևաբար ես պահանջում եմ համապատասխան իրավակարգավորում, որտեղ որով արգելված է իմ հոգեբարձուների խորհրդում որպես անդամ ընդգրկվելու հարցը։ Այդքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի քիչ խնդրեմ։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, պարոն Սողոմոնյանի կողմից լսեցինք իրավական փաստարկներ, հիմքեր, որոնք բավական հիմնավոր էին, մեջբերումներ էին ուղղակի ու ես պարոն Սողոմոնյանին ճանաչում որպես համալսարանի դասախոս ու կարծում նրա մեջբերումները չեն կարող անհիմն լինեն, որ հավաստության վրա կասկածներ ընդհանրապես չունեմ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր մեկնաբանմանը, պարոն Պապիկյան, որ դուք ասեցիք, ես հետագայում կցանոթանամ այդ դրույթներին և եթե հասկանամ, որ ունենք օրենքի հետ խնդիր, ես ինքնակամ դուրս կգամ, կլքեմ, հա, կազմը, ես ձեր
գործողությունների վրա եք հասկացնում, որ դուք մի կան եք այդ քայլին կգնաք, բայց մենք արդեն վտանգի տակ կդնենք մեր այսօրվա նիստի օրինականությունը, որովհետև եթե հաջորդ նիստում դուք պարզվի, որ ձեր այստեղ ներկա գտնվելը որպես անդամ իրավաչափ չէ, ապա մենք ունենք այս նիստի լեգիտիմության խնդիր։ Այդ դեպքում ինչպես եք առաջարկում այդ իրավիճակում, մենք հեշտական անգամ համակերպենք այն մտքի հետ, որ համալսարանի անունը պետք է շոշափվի անօրինական գործողությունների թեմայի շուրջ, չա, որ համասարանը հերթական իր անօրինական գործողություններով աչքին գավ, ես չեմ ուզում, որ մեր համասարանը այս գործողություններով աչքին։ Իսկ պարոն Մուրադյանի մասով, պարոն Մուրադյանի կենսագրության ծանոթ էինք այդ ելույթին, ծանոթ էին նախորդ նիստից, Մեծիկա ՍՊ-ի ճանաչելիության հետ կապված կիսում եմ կրկին ցավոք սրտի պարոն Սողոմոնյանի մտահոգությունները, իսկ ինչ վերաբերվում է այն գնահատականին, որ դա պարոն Սողոմոնյանի սուբյեկտիվ կարծիքն է, պարոն Մուրադյան, ցավոք սրտի ևս մեկ անգամ պետք է խոստովանենք, որ դա ոչ միայն պարոն Սողոմոնյանի սուբյեկտիվ կարծիքն է, այլ համասարանում ճնշող մեծամասնության սուբյեկտիվ կարծիքն է, որ դուք այս 1.5 տարվա ընթացքում չեք գործել հանուն բուհի շահի, թեպետ և այդպես խոստացել եք ձեր առաջին նիստի առաջին նիստում, երբ որ դուք ելույթ էիք ունենում որպես հոգաբարձությունների խորհրդի նախագահի թեկնածու, և դրա վառապացույցն այն է, որ դուք ձեր ուղղակի ղեկավարությամբ, կազմակերպմամբ հոգաբարձությունների խորհուրդը ընդունեց մի քանի որոշումներ, մի քանի նիստ, կարծեմ, եթե չեմ սխալվում, համասարանի դեմքը այսօր դատարանում 2 տասնյակ, շուրջ 2 տասնյակի հասնող դատական բողոքներ, դատական հայցեր, որոնցից յուրականչուրը իրենց չապով վնասում են համասարանի հեղինակությանը։ Այսքանով ուղղակի ես կուզենամ, որ մենք ավելի լուրջ վերաբերվենք և չթողնենք այս հարցը հետագային պարոն Պապիկյանի ցանկությանը և պարոն Մուրադյանի ցանկությանը, այլ տեղում որոշում կայացնենք, որպեսզի հետագայում խնդիրներ չունենանք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Տիկինալեյան։ Շնորհակալություն։ Գիտեք, ես ինքս համալսարանական եմ, ես այստեղ սովորել եմ, աշխատել եմ ավելի քան 15 տարի և հույս ունեմ, որ զբաղվածությանը ինչ-որ պահի թույլ տալու պարագայում անպայման բուհ վերադառնալու եմ, դրա համար այս ամբողջ քննարկումը հուսով եմ պիտի պահենք բուհի զարգացման, հեռանկարի և տրամաբանության մեջ, որևէ այլ շահ և նպատակ չդնելով խորհրդի յուրաքանչյուր անդամի գործունեության մեջ։ Եվ ուղղակի կուզեի պարոն Սողոմոնյան ուրեմն մեջբերել ամբողջությամբ կանոնադրության կետը և նշել, որ այստեղ ընդհանրապես ձեր ներկայացրած ուրեմն հիմնավորումները պարոն Մուրադյանի մասով չեմ կարող հիմնավոր համարել։ Ուրեմն 31 կետին եք հղում, ես կարդում եմ։ Լիազոր մարմնի կողմից հոգաբարձուների խորհրդի անդամներ են առաջադրվում կրթության, գիտության, մշակույթի և տնտեսության տարբեր ոլորտների ճանաչված ներկայացուցիչները, ինչպես նաև ԵՊՀ-ի հետ համագործակցող գործատուները։ Այսինքն, հավասարապես այն մարդիկ, որոնք առաջադրվում են լիազոր մարմնի կողմից, կարող են լինել կամ կրթության, կամ գիտության, կամ մշակույթի, կամ տնտեսության ոլորտի ներկայացուցիչներ, և այստեղ խոսքը չի գնում առանձին իրավական կառույցի մասին, այսինքն պարոն Մուրադյանի ներկայացրած որևէ ուրեմն տնտեսվարող սուբյեկտի, այլ խոսքը գնում է պարոն Մուրադյանի անձի մասին, և որտեղ մենք խոսում ենք ներկայացուցիչների մասին, մենք խոսում ենք անհատների մասին, ինչպես նաև այո այդ կետով կարող են առաջադրվել նաև գործատուներ։ Հետևաբար ես չեմ հասկանում հիմնավորումը, որ պարոն Մուրադյանի առաջադրումը այս կետի որևէ դրույթին չի համապատասխանում։ Պարոն Մուրադյանը հանդիսանում է կրթության ոլորտի ներկայացուցիչ, հանդիսանում է նաև գիտական աստիճան ունեցող մարդ և գիտական հետազոտություններով ու նաև գիտական պրոդուկտների մասին խոսեց, և այդ ամենը շատ հեշտ ստուգելի է, հետևաբար ինձ ուղղակի անհասկանալի է ձեր հիմնավորումը պարոն Մուրադյանի մասով։ Տիկին Անդրեասյան, ես ասացի իմ հիմնավորումը, եթե պարոն Մուրադյանը այդ ցուցակում, հա, որը որ հաստատվել է վարչապետի կողմից, նշված լիներ որպես, չգիտեմ, կրթության փորձագետ, որպես կրթության ոլորտը նախկինում համակարգած պաշտոնյա, հա, ես միգուցե ոչ մի բան չասեի, բայց պարոն Մուրադյանը նշվել է որպես Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր, որը ենթադրում է տնտեսության ոլորտ, նրա պատկանելությունը տնտեսության ոլորտին, Մետրիկա ՍՊ-ի հիմնադիր որպես համասարանի գործատու կամ տնտեսության ոլորտի ճանաչված ներկայացուցիչ, ես այդ հիմքերն եմ վիճարկել։
Und haben wir nicht gesehen? Ich glaube, Mikic, von so Schott, du kennst, ist der Helgard. Lauf, Hentrem. Ich sage, ich habe einen Kwerk, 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 man, yes, inkes irabanchem, jef oinak parom papikiani himnavorumnere, yes, uhaki chem karuch, voch herkel, voch hastatel. Irabanchem, chegidem ait ketera. Parom Muradjani veraberal, bulurvin ail kartikiem. Kanivor, gidekinch, yes, vorpes dasachos, jef parom Muradjana vorpes mezmod dasavandoch dasachos, iskusanovnerins mischt. Ինձ հետ կիսվում են, շատ լավ դասախոս է, իրոք, այնպես որ համալսանի համար օգտակար անձնավորություն է, ինչպես, հա, կարող է, բայց ես ասում եմ համալսանի հետ կապի մասին եմ ուղղակի ուզում հիմնավորել, և ես այնքան էլ չհասկացա այդ հիմնավորումները պարոն Մուրադյանի վերաբերյալ. Հիմա, բայց հարցի ինչպես ենք դնում քվեարկության, մի անգամից պարոն Սողոմոնյանի առաջարկը… Կարող եմ մի բան ասեմ, քանի որ պարոն Սողոմոնյանը առաջարկել է օրակարգում, պարոն Սողոմոնյանը օրակարգում առաջարկել է ավելացնել երկու հարց ըստ երևույթին, պարոն Գևորգ Մուրադյանի և պարոն Պապիկյանի… Համարում եք դա երկու հարց, ես էլ եմ ոտկապով։ Ենթադրում ենք իրենք տարբեր հարցեր են, հիմա ըստ կանոնադրության հոգաբարձուների խորհրդի յուրաքանչյուր անդամ իրավունք ունի օրակարգում փոփոխությունների առաջարկ ներկայացնելու, պարոն Սողոմոնյանի կողմից հնչել է առաջարկ, հիմա մենք պետք է քվեարկենք պարոն Սողոմոնյանի առաջարկները օրակարգում ընդգրկելու հարցը։ Շատ լավ, հիմա մի րոպե էլի կան, խնդրեմ պարոն Ավազարդյան։ Չի բացառվում, որ այստեղ նստած 30 խորհրդի անդամներից որևէ մեկի մասին վաղը մյուս օրը նորից կբացահայտվի ինչ-որ մի բան, որը որ դա նա չէր կարող հանդիսանալ հոգաբարձությունների խորհրդի անդամ։ Դա չի նշանակում, որ այսօրվա նիստը, եթե մենք ոչ մի բանից տեղյակ չենք, դա անվավեր պետք կլինի նրա որոշումները։ Ես կարծում եմ, որ այսօր մենք ունենք որոշում հրաման հոգաբարձությունների խորհրդի կազմի մասին, քանի դեռ նրանք հոգաբարձությունների խորհրդի անդամներ են, մենք այս պահին չենք կարող համարել, որ մեր որոշումները սխալ կհամարվեն, առոչինչ կհամարվեն, քանզի նորից եմ կրկնում, չի բացառվում, որ վաղը մյուս օրը կհամարվի, որ ես էլ ինչ-որ մի ՍՊ-ի հիմնադիր եմ, կարողա պատահի։ Ես ուղղակի այստեղ մտածում եմ, որ հրամանի մեջ գրված ՍՊ-ի հիմնադիր այն առումով, որ պաշտոններն են ուզեցել գրել, չէին գրի դասախոս, եթե նա ինչ-որ այլ տեղից է եկել։ Եվա, պարոն Հախումյան, ուզում էիք ավելացնել, դուք էլ եք ձեր բացացրել։ Ես ուզում էի ուղղակի ասեի, որ հարցերի բնույթը օրենց դրական դաշտի մեջ են, ոչ մի ուրիշ ստեղ որակի մասին չէր խոսքը, այս անձերը նրանք արժանի են, թե արժանի չեն, խոսքը գնում է զուտ, այ ոնց որ դուք էլ նշեցիք, դուք օրենսդրական դաշտին չեք տիրապետում, ես էլ չէ, չի կարելի նման հարցը դնել քվեարկության, չի կարելի ուղղակի, քվեարկությամբ դատարան չեն անում, դրա համար սխալ է եղել այն գլխից, որովհետև կար հասարակ մի բան, մանդատնային կոմիսիա ժամանակին, որը ստուգում էր փաստաթղթերը, բաները և տալիս էր արդեն գոնե մեզ մի հատ կտոր թուղթ կտային, որ այո, իրավունք ունես, դու անդամ ես ես խորհրդի։ Պարտավ գնաց, դրանից հետո խոսակցություն չէր առաջանում։ Դրա համար քվեարկության հարց չի դա, ես ուղղակի ուզում եմ դա ասեմ։ Խնդրեմ։ Կարծում եմ այստեղ մենք ընթացակարգի վերաբերել ինդիտողությունը, մենք ունենք առաջարկ, կարևոր չէ այդ առաջարկը քանի հոգու վերաբերյալ է, երկու երեք թե խորհրդի բոլոր անդամների վերաբերյալ, օրակարգը ընդունել ինչպես կար, ինչպես նախորդ բաժանվել է, թե այդ հարցը լրացումով, կարծում եմ այս րոպեին դա պիտի քննարկել։ Այո։ Ես կիսում եմ պարոն Հախումյանի տեսակետը, որ դաշտի խոսքը գնում է իրավական դաշտի հետ ու ցանկացած քվեարկություն, ցանկացած գործընթացի օրինականության հետ կարող է հետագայում խնդիրներ լինել, դրա համար առաջարկում եմ
որոշակի ժամկետով հետաձգել նիստը, այդ ժամանակահատվածում պարոն Պապիկյանի, պարոն Մուրադյանի առաջադրման հետ կապված, այդ պահով չեմ ասում, պարոն Մուրադյանի լրիվ ուրիշ հարթակում է, պարոն Պապիկյանի առաջադրող կառույցի կողմից կլսենք մեկնաբանություն, իրենց իրավական հիմնավորումները կլսենք, եթե հասկանանք, որ ամեն ինչ իրավական է, 5 օրից կամ 6 օր հետո գումարենք մեր հաջորդ նիստը եւ ավելի օրինական ձեւով, ավելի հիմնավոր կանա։ Սա արդեն երկրորդ առաջարկը պետք է համարել, հա՞։ Խնդրեմ, կարծում եմ, որ ոչ, ըստ հիմնադրամների մասին, իսկ համասանը հիմնադրամա, հիմնադրամները եւ համասանի, կա կարգ, օրակարգը կամ պետք է ընդունեք այնպես ինչպես կա, կամ լրացումով։ Այսինքն դա ընդհանրապես հետո նոր կարելի է մտածել, ինչպես որ կընդունվի, քվեարկությունից հետո հաջորդ քայլերը։ Պաստորեն, լրացումները այստեղ կարծես թե երկու լրացում։ Կարող ենք քվեարկության դնել արդեն, խնդրում եմ օրակարգում ներառել, թե չներառել, հետո շարունակենք, էլի։ Եթե չենք ներառում, անիմաստ է շոն, էլի, որտեվ սա շոյ է։ Այո, շոյ է։ Սա էլ իմ սուբյեկտիվ գարձիկն է, ինչպես դուք ձեր սուբյեկտիվ գարձիկը հայտնեցիք, որը շատ սուբյեկտիվ է, կներեք։ Ես էլ հիմա իմ սուբյեկտիվ գարձիկն եմ ասում, շոյ է։ Խնդրում եմ դնել քվեարկության, շնորհակալ եմ։ Ну, ես ճիշտ ասած կխնդրեի որակավորումներ ընդհանրապես։ Մի վարքան ներողություն, էլ ես ուզում եմ հասկանամ ձեր ժեստը ինչ էր նշանակում։ Այս ժեստը, որ դուք ցույց տվեցիք, ինչ էր նշանակում։ Ու եւ ում էր վերաբերվում։ Իմ սուբյեկտիվ ժեստն է։ Ձեր սուբյեկտիվիզմը կարող է դրսևորել այն դեպքում, երբ որ դուք մենակ եք գտնվում։ Ես խնդրում եմ, էլի դրեք քվեարկության շարունակ։ Ես ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ լսել ում էր վերաբերվում է։ Դավիթ, ես ձեր ձայն չտվեցի։ Ներողություն եմ խնդրում ես իղակի, ուղղակի ներողություն։ Որպես դիտողություն ասեցի, որ խնդրում եմ որակավորումներ այստեղ չլինեն։ Դուք չէ, պետք չի շարունակել։ Ես Եղավ, ես համաձայն եմ այդ դիտողությանը, ես ինքս էլ այդ դիտողությունը անում եմ, ընդհանրապես որակավորումներ մի քտա, շոու է թե շոու չի, դա հետո կհասկանանք։